Հանրապետությունում այս տարի պետական բյուջեի միջոցների հաշվին պիտի կատարվի ավելի քան 11 միլիարդ դրամի կապիտալ ներդրում։ Հուլիսի 1-ի դրությամբ իրականացված աշխատանքների արժեքն անցնում էր 6 միլիարդի սահմանը։ Պետական բյուջեից ֆինանսավորման ենթակա էր 1.5 միլիարդ դրամից ավելի աշխատանք, դրա շուրջ 15% կազմում են այն գումարները, որ պիտի ուղղվեին աշխատավարձերին։ Այսօր քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը հայտարարեց, որ կառավարությունը սկսում է աշխատավարձերի մարման նպատակով լրացուցիչ գումարների տրամադրումը։ Այսօրվանից մենք սկսելու ենք այդ ուճարանները։ Եվ ուզում եմ նշել, որ հստակ շատ խիստ վերահսկողություն է սահմանվելու այդ ոճարված գումարները նպատակային օգտագործելու հետ կապված։ Այն կազմակերպությունները, որոնք իրականացնեն ոչ նպատակային ծախսեր, խիստ պատժամիջոցների կիրառվելու կանոնների և հաշվապահների նկատմամբ։ Նախարարի խոսքով այս ուետ կատարողականների ընդունման ժամանակ հատուկ ուշադրություն է դարձվելու աշխատավարձերի վճարման գործընթացին։ Ըստ ԱԷԴՄ-ի շինկազմակերպություններից պահանջվեց նախ եւ առաջ ստացած գումարներից կատարել աշխատավարձի վճարումները։ Քաղաքաշինության նախարարության տեղշական մարմինները այդ հարցը պահելու են ուշադրության կենտրոնում։ Կարգազանցներին սպառնացող պատժամիջոցների շարքում նշվեց նաև զրկումը լիցենզիայից։ Նախարարն այսօր ցրեց շինարարների շրջանում տարածված այն տեղեկությունը, թե պետությունը չի աջակցելու պետական երաշխավորությամբ ստացած վարկային ռեսուրսների մարման գործընթացին։ Կառավարությունն այդ մասով իր պարտավորությունները կատարելու է, շեշտեց Կարեն Շահրամանյանը։ Շինարարների այն դիտարկմանը, թե ընկերությունները պետությունից չստացած ու բնականաբար չվճարված գումարների մասով արդեն հարկային պարտավորություններ ունեն, քաղաքաշինության նախարարն ասաց, թե հարց օրենսդրական զրական լուծում է ստանալու։ Ընկերությունները չնախատեսված ծախսեր չեն կատարելու։ 24 պարտապան կազմակերպությունների աշխատողներին ունեցած պարտքը ճշտված թվերով մոտ 258 միլիոն դրամ է։ Այս գումարն արդեն փոխանցվում է ընկերություններին։ Առաջիկա ամսվա ընթացքում պետական բյուջեից կապիտալ շինարարության ոլորտին ուղղվելու է ևս 1 միլիարդ 400 միլիոն դրամ։ Լուսինա Ավանեսյան, Մերուժան Հայրապետյան, օր։